Կրթության և գիտության նախարարությունն ու մեդիա նախաձեռնությունների կենտրոնը նոյեմբերի 5-ից 9-ը հայտարարում են մեդիա գրագիտության կրթական շաբաթ Հայաստանի բոլոր դպրոցներում։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավորությամբ աշխարհի տարբեր երկրներում ամեն տարի նշվում է մեդիա գրագիտության շաբաթը կրթական տարբեր ծրագրերով ու միջոցառումներով։ Առաջիկա 5 օրերի ընթացքում հանրակրթական դպրոցներում մեդիա գրագիտության թեմաներով անցկացվելու են բաց դասեր, դիտումներ, քննարկումներ։ Մեդիա գրագիտության հիմքում քննադատական մտածողությունն է, որը ձևավորվում է առաջին հերթին հենց դպրոցում։ Հալավրդու համար մեկ դպրոցի տնօրեն Սեդա Վահրամյանը կարևորում է նախաձեռնությունն ու նշում, որ մեդիագրագիտության թեմայով հանդիպումների շրջանակում դպրոց նաև լրագրող կհրավիրեն։ Ողջունում եմ նման նախաձեռնությունը։ Ճիշտ ասած, նա առաջարկված է ինֆորմատիկայի և հասարակագիտության ուսուցիչներին բաց դասեր կազմակերպել։ Շաբաթը նոր է սկսվել, մենք աշխատենք շաբաթվա մեջ տեղավորվել բաց դասի կազմակերպման առումով ու նաև հանդիպում լրագրողի հետ անպայման կիրականացնենք սա, որովհետև ունեմ երեխաներ, որոնք հետաքրքրված են լրագրողությամբ ու բավականին ակտիվ են, բավականին օպերատիվ են իրենց մտածողությամբ, հաստատ կարձագանքենք, հաստատ անտարբեր չենք անցնի։ Գրագետ մեդիա սպառող հիմա ավելի շատ երեխաներն են, քան մեծահասակները։ Օրինական տոնը համացանցից օգտվելիս վաղուց արդեն կարողանում է տարբերակել կեղծ լուրերը, սոցիալական տարբեր ցանցերից օգտվելիս էլ առավել զգուշ է, քաջատղյակ է նաև ֆեյք էջերի մասին։ Ընդհանրապես ես շատ երկար եմ արդեն զբաղվում մեդիա գրագիտությամբ։ Եվ հենց այդ պատճառով ինձ ընդհանրապես դեռևս չի ստացվել խաբել, սակայն դե ոչ ոք սապահովագրված չենք, ավելի խելացիներն էլ կան, կարողանում են խաբել։ Հիմնականում պետք է զգուշ լինել այնպիսի սայթերից, որոնք առաջարկում են օրինակ ստանալ գումար կամ ինչ-որ դուք ժառանգություն եք ստացել, այդպիսի սայթերին օրինակ հիմա ավելի մոդա է այդ ժառանգություն ստանալը, ինձ մի քանի անգամ փորձել են, ուղղակի չի ստացվել։ Օգտվում եմ համացանցից ու ամեն օր եմ օգտվում, կարդում եմ տարբեր լուրեր, բայց մանավանդ Facebook-ի հայտարարած նյութերին շատ չեմ հավատում, քանի որ շատ կեղծ նյութեր են հրապարակում, մանավանդ բանակայինի վերաբերյալ չեմ հավատում ու փորձում եմ տարբերել ճիշտն ու սուտը իրարից։ Համար երկու դպրոցում էլ պատրաստվում են մեդիա գրագիտության շաբաթին։ Նոր ենք ստացել նախարարության կողմից գրություն, ծանոթացել ենք, փորձում ենք կապ հաստատել իրենց հետ, որովհետև իրենք տվյալներ են թողել, գտնում են, որ շատ անհրաժեշտ է, օգնող է, ունեն իրենք մեյլեր տրված, որտեղ ասում են, որ բաց դասեր պետք է լինեն և պետք է հեռահար ուսուցում լինի, իսկ այդ դեպքում արդեն մենք կարող ենք մասնակցություն ունենալ և ինձ թվում է, որ դրական արդյունք պիտի տա։ Աշակերտները ինչ-որ մի բան կվերցնեն, նորություն կլինի իրենց համար։ Կրթության գիտության նախարարությունը և մեդիա նախաձեռնությունների կենտրոնը դեռևս 2017 թվականին հուշագիր են ստորագրել Հայաստանում մեդիա գրագիտությունը խթանելու և կրթության մաս դարձնելու մասին։ Իսկ ուսուցիչներին հասանելի է կրթության գիտության նախարարության կողմից երաշխավորված մեդիա գրագիտություն ձեռնարկը հասարակագիտության, ինֆորմատիկայի և այլ դասերի մեջ մեդիա գրագիտության թեմաները ներառելու արտադասարանական խմբակներ վարելու համար։ Մերի Կոլորյան, Արմեն Հովսեփյան, լուրեր։